Հայաստանն առաջիկայում ստիպված է լինելու հատել պետական պարտքի մասին օրենքով սահմանված կառավարության պարտք համախառն ներքին արդյունք հարաբերակցության 60% շեմը։ Սա նշանակում է, որ պարտքն այլևս չի գտնվի կառավարելի մակարդակում։ Պաշտոնական տվյալներով այս տարվա օգոստոսի 31-ի դրությամբ Հայաստանի կառավարության պարտքը կազմել է գրեթե 7.5 միլիարդ դոլար, որի մեծ մասը ավելի քան 5.5 միլիարդ դոլարը արտաքին պարտքն է։ 2018 թվականի մայիսի դրությամբ, երբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ստանձնեց երկրի ղեկավարումը, կառավարության պարտքը մոտ 6.1 միլիարդ դոլար էր, այսինքն այս ընթացքում աճել է 1.4 միլիարդ դոլարով կամ մոտ 18%-ով։ Այդ ժամանակ արտաքին պարտքը 4.8 միլիարդ դոլար էր, այսինքն աճը 700 միլիոն դոլար է կամ 13%։ Մինչդեռ մեկ տարի առաջ 2019 թվականի սեպտեմբերին հերթական 100 փաստի ներկայացման ժամանակ Նիկոլ Փաշինյանը խոսում էր պարտքի նվազման միտումների մասին։ 2015-ից ի վեր առաջին անգամ արձանագրվել է արտաքին պետական պարտքի նվազման միտում։ 2019-ի հունիսի դրությամբ վերջին 15 ամիսների ընթացքում Հայաստանի արտաքին պետական պարտքը նվազել է 120 միլիոն դոլարով կամ 2.1%-ով։ Պարտքի աճին զուգահեռ Հայաստանն ամեն տարի ավելացնում է դրա տոկոսներին տրամադրվող գումարները։ 2018-ից 19 թվականների ընթացքում պետական բյուջեից 296.5 միլիարդ դրամ ուղղվել է կառավարության պարտքի գծով տոկոսավճարների մարմանը, որից 139 միլիարդ դրամը 2018 թվականին, 157.5 միլիարդ դրամը 2019-ին, իսկ 2020-ի համար այդ ցուցանիշը նախատեսված էր մոտ 166.7 միլիարդ դրամ։ Արտաքին պարտքի գծով Հայաստանի կառավարությունն այս տարվա առաջին 8 ամիսների ընթացքում վճարել է 205 միլիոն դոլար, որից 65.5 միլիոն դոլարը տոկոսավճար, 139.5 միլիոն դոլարը մայր գումարի մարում։ Միաժամանակ հունվար-օգոստոսին ստացել է 339.2 միլիոն դոլար վարկային միջոցներ։ 2019 թվականի արդյունքներով կառավարության պարտքի հարաբերակցությունը շուրջ 50% էր։ Նախատեսվում էր, որ այս եւ հաջորդ տարիներին տնտեսության աճին զուգահեռ այն ավելի կնվազի։ Սակայն կորոնավիրուսը խառնեց կառավարության ծրագրերը, ՀՆԱ-ն նվազեց, հարկային եկամուտները պակասեցին, դեֆիցիտը կրկնակի մեծացավ, հասնելով մոտ 320 միլիարդ դրամի։ Ապրիլին, երբ կառավարությունը վերանայեց 2020-ի բյուջեն, գնահատվել էր, որ այս իրավիճակում լրացուցիչ շուրջ 260 միլիարդ դրամի պարտք պետք է վերցնել։ Սակայն զարգացումները սպասվածից էլ ավելի բացասական են եղել, տնտեսական անկումը ավելի մեծ, թե ինչքան պարտք վերցնելու կարիք կլինի, դեռևս պարզ չէ։ Այդ փոփոխված կանխատեսումներով մենք հիմա քննարկումների մեջ ենք եւ չի բացառում, որ լրացուցիչ պարտքային միջոցներ ներգրավելու անհրաժեշտություն առաջանա, բայց դեռևս որոշակիություն չկա, կառաջանա թե ոչ եւ ինչ չափով կառաջանա, բայց պետքա պատրաստ լինենք դրան, որովհետեւ միակ ճանապարհը ճգնաժամերի ժամանակ հենց պարտքի միջոցով ճգնաժամի ազդեցությունը մեղմելն է։ Ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի փոխնախագահ Իմ Քայլ խմբակցության падգամավոր Արտակ Մանուկյանը դրական է համարում, որ կորոնավիրուսի առաջացրած շոկային պայմաններում ծախսերի մակարդակը չի փոփոխվել, նախատեսված որևէ սոցիալական պաշտպանության ծրագիր չի չեղարկվել կամ հետաձգվել։ Իհարկե ռիսկեր կան, բայց դրանց մասով որևէ մտահոգվելու կարիք չկա եւ կարծում եմ, որ 2021 թվականին մեզ կհաջողվի այդ որոշակիորեն ամրապնդել եւ այս վեկտորը, որ կա, նաեւ փոխել անկման միտումը դեպի դրական աճի միտումով։ Իհարկե սա նաեւ ածանցյալ էֆեկտ է կորոնավիրուսի դեմ պայքարի աշխարհի այս համավարակի աշխարհում գրանցած հաջողություններից։ Արտաքին աղբյուրներից միջոցների ներգրավումը ներկայիս պայմաններում արդարացված է համարում նաև Ազգային ժողովի ընդդիմադիր Լուսավոր Հայաստան խմբակցության անդամ ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արկադի Խաչատրյանը։ Պետք է նկատի ունենալ, որ կորոնավիրուսով պայմանավորված ճգնաժամային պայմաններում պետական բյուջեն եւ բյուջետային ծախսերը այն կարևորագույն գործիքն է, որի միջոցով կարելի է նաև պայքարել։ Դա նշանակում է եւ ներարկումներին, ծախսերին, որովհետեւ ակնհայտ է, որ տուժած տնտեսության պայմաններում պետք է պետությունը ծախսերը ավելացնի։ Ակնհայտ է, որ նաև նման դեպքերում նվազում են պետական բյուջեի մուտքերը, որի հետևանքով իհարկե բյուջետային նաև դեֆիցիտն է մեծանում, եւ ակնհայտորեն այդ դեֆիցիտը ծածկելու համար կառավարությունը պետք է ստիպված է արդեն դիմելու կամ արտաքին կամ ներքին աղբյուրների։
Իրենց տնտեսական հետևանքներով դրանք որոշակի չափով տարբեր են։ Արտաքին պարտքին հատուկ է նաև արտարժութային ռիսկը։ Ներքին պարտքի պարագայում թեև արտարժութային ռիսկ չի լինում եւ հետևանքների առումով ավելի մեղմ է, սակայն ներքին պարտք ավելի թանկ է տոկոսադրույքի առումով։ Եվ այս առումով բոլոր ռիսկերը հավասարակշռելով պետք է նկատի ունենալ, որ կառավարությունը պետք է դիմի թե ներքին, թե արտաքին աղբյուրներին։ Թեև վերջին տարիներին կառավարության պարտքի կառուցվածքում ներքին պարտքի տեսակարար կշիռն ավելացել է, սակայն արտաքին պարտքը շարունակում է գերակշռել։ Պարտքի կառավարման միջնաժամկետ ռազմավարությամբ նախատեսվում է դեֆիցիտի ֆինանսավորման համար ավելի շատ օգտագործել ներքին ռեսուրսները, թեև դա ամենևին չի նշանակում, որ արտաքին պարտքի ներգրավումը կդադարի։ Հայաստանի արտաքին պարտքն իր հերթին առավելապես արտարժութային է եւ դրա փոփոխման ռիսկ կա։ Հայաստանի ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը սակայն պարտքի ավելացման եւ 60%-ի շեմը հատելու դեպքում անկառավարելի ռիսկեր չի սպասում։ Արկաբյուջետային կանոնները գործում են շատ կուրտ տրամաբանությամբ եւ բնականon վիճակում դրանք ամբողջությամբ այդ նիշերը պահպանելու հնարավորություն տալիս են արդեն արկաբյուջետային քաղաքականության նախագծմամբ եւ ծախսերի որոշակի կառուցվածք ու տրամաբանություն նախատեսելու ճանապարհով, իսկ հենց նույն կանոնների տրամաբանությունն այն է, որ այդ միջոցը, այդ գործիքը պետք է օգտագործվի այն ժամանակ, երբ որ ճգնաժամ է, եւ այդ ճգնաժամի ժամանակ, եթե օրինակ չի պահպանվել 50%-անոց շեմը պարտքի հարաբերակցության կամ 60%-անոց շեմը, դա չի դիտարկվում որպես խախտում այդ կանոնների։ Դա ընդհակառակը գնահատվում է որպես հնարավոր զարգացում, որովհետև կանոնակարգված է նաև թե այդ դեպքում ինչ պիտի արվի։ Այդ դեպքում պիտի կառավարությունը ներկայացնի վերադարձի, այսպես ասած, բնականon վիճակ, վերադարձի ծրագիր, ինչը կառավարությունը բնականաբար կանի։ Ծայրահեղ ընդդիմադիրների կողմից պարբերաբար հնչող վատատեսական կանխատեսումները, թե Հայաստանին դեֆոլտ է սպասվում, իշխանության ներկայացուցիչները չեն կիսում։ Արտակ Մանուկյանի հուշերում նման գործընթացներն արդեն 10 տարի շարունակվում են։ Երբ որ մի փոքր բացասական զարգացում է լինում, ավտոմատ դաշտը ողողված է լինում դեֆոլտ գուժող փորձագետներով, տնտեսագետներով, անցյալ տարիներին էլի նման բաները հնչեցվում հրապարակային, բայց տեսակ որ որևէ կարգի նման ռիսկ չկա եւ կարծում եմ Հայաստանի Հանրապետությունում իհարկե ճգնաժամ է աշխարհում եւ Հայաստանի Հանրապետությունը կրում է իր ազդեցությունը, բայց նման գերպեսիմիստական հոռետեսական կանխատեսումներ բնավ չեմ կիսում։ Թե երբ հոռետեսությունը դուրս կմղվի նոր Հայաստանից, թերևս կախված է ոչ միայն կորոնավիրուսի համավարակի հաղթահարումից։